Բարև ժողովուրդ ջան, այսօր Fortnite-ը ինձ նամակ էր ուղարկել, որ մենք սկսելու ենք համագործակցել Fortnite-ի հետ։ Ես Zapis-ը յարել եմ, իմ ծրագիրը Zapis անելու, stream անելու, stream labs-ը բացել էի, որ Zapis անեի, այն էլ ձենը Zapis չեր եղել, որ վիդեոն, որ հիմա դուք տեսնում եք, այդ վիդեոյի մեջ։ Դա մարդ ստիպած ես հիմա պետքա խոսամ։ Ժողովուրդ ջան, ուրեմն 5000 bucks-ը ինձ տվել Fortnite-ը։ Ենա վերևը աչ կողմը տեսնում եք, ես հիմա այդ էի հենց ուզում փորձեի, որ համոզվեի, արդյոք հաստատ այդ ինֆորմացիան, թե չէ մեյլիս եկած։ Ոնց տենում եք, 5000 բաքս ինձ նվերատվե, դա շատ է, դա եկա փողը անում իրականում, որ ես առնեմ իմ սքիները, ամեն ինչը եւ այլ ու ցուցադրեմ, ուշեմ Fortnite-ի հետ հեսա պայմանագրենք կնքում, այնա Chumnoy Doctor, առա ես իրան հենց նոր իրանց 5000 բաքսով, որ վաղը ձեր համար ստրիմ անեմ իրանով։ Մի խոսքով, էտ էի ուզում ձեզ ասել, ժողովուրդ ջան, որ այսօր վանից սկսում է իմ ու Fortnite-ի համագործակցությունը օֆիցիալ պայմանագրով, ամեն ինչով։ Իրանք ինձ բաքսեր են տալու, ոնց հասկացա ապագայում, որովհետև հենց այնտեղը չէին տալ։ Համակի մեջ գրել են, որ յուրիդիչեսկի ձևով պետք է համագործակցենք, ովշեմ պայմաններով եւ այլ ու իրանք ասացին, որ միակ պայմանն է նա հիմա, որ դու ասես քո աուդիտորիային, որ մենք ենք քեզ տվել այդ փողը, որ Նիդարազումենի մոմենտ չառաջանա։ Նիդարազումենի չլնի էլի, ժողովուրդ ջան, հայերենացված լրիվ քրական հայերենով։ Ինձ որ ժողովուրդ ջան, մեկ էլ մի հատ բար եմ առել, հեսա ես մտնում եմ, ինչքան շում ստեղ այս բարը էմոցիա ավելի ճիշտ։ Ու ես վաղը ձեր համար ստրիմ կանեմ, ես էլ նորություն ուզում էի ասեի, վաղն էլ կշարունակեմ ավելի մանրամասն խոսամ, ժողովուրդ ջան։ Ինձ որ սպասեք վաղը Fortnite-ի ստրիմի, առայժմ ժողովուրդ։